Դպրոցում փաստորեն սովորում են երկու աշակերտներ, մեկը երկրորդ դասարանում, մեկը 8-րդ դասարանում, հնարավոր չի դպրոցում կազմակերպել ուսումնական պրոցեսը, կոմպլեկտավորման ոչ մի հնարավորություն չկա։ Այդ պատճառով առաջարկը ձևավորվել է մարզից, նախարարություն, և մենք դպրոցը լուծարում ենք։ Ուրեմն մոտակա բնակավայրը, որտեղ եթե այլ որոշում չի կայացնում սովորողը, Վերին բազմաբերդ գյուղն է, որը ունի նորմալ դպրոց, նորմալ ուսումնական կազմ և այլն, առաջարկվում է, որպեսզի կարգավորել խնդիրը, մարզպետարանը լուծելու է այդ խնդիրը և այս երեխաների ուսուցումը տեղափոխվելու է հարևան Վերին բազմաբերդ գյուղը։ Մնացածը որոշման լուծարել, փոխանցել գույքի պետական գույքի վարչությանը, մնացորդային մասը հանձնել մարզպետարանին և այլ, խնդրում եմ հաստատել։ Պարոն Լոքյանին հարցեր կան, եթե պարոն Լոքյանին հարցեր չկան, դեմ, ձեռնպա, հաստատված է։